Երեք հունիսի 19-ին դաժան սպանություն է տեղի ունեցել Շիրակի մարզում։ Շամշյանքոմի հաղորդմամբ ժամը 22:30-ի սահմաններում ոստիկանության Շիրակի մարզային վարչությունը ազանգ է ստացվել, որ Գյումրի քաղաքի տներից մեկում կնոջ դիկա։ Ոստիկաններն ու քնիչները նշված տանընջասենյակում հայտնաբերել են նույն հասցեի բնակչուհի 71-ամյա Եղսաբե Զաքարյանի դին։ Դատաբժիշկը տեղում զննելով դին հայտնել է, որ դին հայտնաբերվել է գոտին պարանոցից փաթաթված, արտաքին զնությամբ գլխի հատվածում հայտնաբերվել են 12 հատ կտրած ծակած վերքեր, ձախ նախաբազկի կտրած վերք, ձախ ակնակապիճի հեմատոմա, աջ վերին կոպի և ակնակապիճի մնացվածքներ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ սպանության հատկանիշներով։ ԿԱԿ-ի հաղորդմամբ արդեն լուսաբացին Շիրակի մարզի ոստիկաններն ու քննիչները տակետկերով նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով հայտնաբերել ու ոստիկանության բաժին են բերման ենթարկել նույն հասցեի բնակիչ 50-ամյա Վանիկ Զաքարյանին, ով սպանվածի տղան է։